Հայերը Հայաստանից դուրս օրինապաշտ մարդկանց համբավ ունեն։ Ավելին, արտերկրում հայերը նաև օրենքին ծառայելու գործում են առաջադիմել։ Ամերիկայում օրինակ կան բազմաթիվ հաջողված փաստաբաններ, դատախազներ ու դատավորներ։ Ծանոթացեք նրանցից մեկին։ Արմենուհի Աշվանյան, իրավաբան, Լոս Անջելեսի շրջանի Գերագույն դատարանի դատավոր։ Փոքր ժամանակվանից ես միշտ իմ իրձն ա եղել, որ մարդկանց իրավունքների պաշտպանության մեջ ինչ-որ մի ձևով ես ընդգրկված լինեմ։ Օրենքի մարդ լինելու համար պիտի լինես իրավաբան։ Քրեական իրավունքի ասպարեզում մասնագիտանալու երազանքը իրականություն դարձավ, երբ 2005-ին գործի անցավ դատախազությունը։ Լոս Անջելեսի շրջանի դատախազի տեղակալի պաշտոնում նա աշխատել է 14 տարի, ընդ որում ամենադժվար բաժնում, որը զբաղվում է ծանրագույն հանցանքներով ու կազմակերպված բանդաներով։ Ամենախոշոր գործը, որը վարել եք որպես դատախազ, ինչ գործ է եղել։ Գործերիցս մեկը, որ մահապատժի գործ էր, դեթ պենոլթի դատախազություն էր, մեկն էր, որ սպանել էր 4 հոգի, որոնց մեջ էր 10 տարեկան տղա երեխա։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Viva MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև փետրվարի 29-ը ներառյալ առանց ՖԹԹ մեգաբայթ հեռարձակելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։